Բարև ձեզ, հարգելի հանդիսատեսներ, մենք ձեզ հետ արդեն 4-րդ անգամն է հանդիպում ենք, այն մարդկանց համար, ովքեր նորեն եկել, ներկայանամ կրկին, Ֆելիքս Դանելյան, եզակի օրացույցի հեղինակ, որի անվանումն է ամեն ինչին իր ժամանակը, և այսօր մեզ ձեզ հետ միասին սպասում է շատ հետագրքիր զրույց, որ ես ապացուցել եմ իրոք և կիրառական մասով էլ, որ ոչ մի պատահականություն չկա այս աշխարհում, բառացի, ուրեմն նախ պատահականությունը որն եմ համարում, եթե համարեի, 1998 թվականի հունվարի 21-ին այս Նոյան տապան, այդ ժամանակ դուք գիտեք խորհրդային ժամանակներն էր, այդ օրը արձակեց 3 լեզուներով ժապավեն, հայերեն, անգլերեն և ռուսերեն, և իլուր աշխարհի հայտնեց, որ Ֆելիքս Դանելյանը նոր եզակի օրացույց է հրատարակել, «Всему своё время», ռուսերեն է, դուք գիտեք ինչի, որովհետև հնագույն չինական փիլիսոփայության գլուխ գործոցը միակ ռուսերեն թարգմանությամբ, որը կոչվում է «Կնիգա Պերեմեն», Յուլիան Շուցկու, ես 30 տարի է օրեցօր, ժամ առ ժամ, ամսե ամիս, տարեց տարի հետազոտել եմ և հասել եմ այն ինչին, որ ուզում եմ ձեզ այսօր հակիրճ ասեմ, մինչև հետ էլ ասեմ էի։ Ինչն է ոչ պատահականությունը, որ ես նորից Նոյան տապանում եմ, Նոյան տապան թիվին, նույն ղեկավարն է մնացել, նույն ուրեմն պարոն Հարությունյանն է մնացել, բայց նա առանց ինձ նույնիսկ ճանաչելու, մենք մի քանի րոպե զրուցեցինք իրար հետ, և ես մենակ մի բառ ասեցի, որ ժամանակը ունի որակ, և ոչ միայն մեկը, այլ 64-ը, այդ 64-ը տարբեր են իրարից, և ավելացրեցի, նույնիսկ այդտեղ կա ուրեմն մի տիպային իրադրություն, իրավիճակ, որը արգելում է կնոջը հակաճառել, ասեց հա, ասեցի այո, և հետեղավ ու հետեղ, որ նա հավատաց, որ ես բանտեղիակ անձնավորություն եմ, և թուլտվություն ստացա իր օգնությամբ, որպեսի ձեզ հանդես գամ ձեր արջև, և ասեմ ինչը ինչոց է, ուրեմը կրկնում եմ, ամեն ինչին իր ժամանակը, ես օրեցօր, ժամ առ ժամ, լուսնային ամսե ամիս և տարիներով, իհարկե արևելյան տարիներով, հաշվարկել եմ մինչև 2043 թիվը ներառյալ, այնպես որ ես չեմ լինի, բնական է, բայց մարդիկ իմ օրացույցով կարող են շարժվել, կարող են դառնալ բանիմաց, խելամիտ, և այս կառավարությանը, այս կառավարությանը չէ, կներեք, այս հանրապետությանը պիտանի անձնավորություն, կառավարությունների հետ ես գործ չունեմ, դուք էլ գործ չունեք, բայց պետականությունը մենք պետք է ձեզ հետ միասին պահպանենք։ Ուրեմն ինչումն է հակիրճ ասեմ, երբ ես հասկացա, որ ես ճիշտ ուղու վրա եմ, ձեզանից ոմանք կհիշեն 1996 թիվը, և որ ընտրությունները խոշոր կեղծիքներով էին արված, և հետագայում հաջորդ օրը ազգային ժողովում մեծ տուրու դմփոց սկցվեց, դա ցույց տվեցին ուղիղ ալիքով, ուղիղ եթերով, հմեկով, ես բոլորի նման նույնը հավաստիացա, նախ հավաստիացա, որ իմ հաշվարկումը ճշգրիտ և օրից օր էր, և օրից օր, և ժամը նույնն էր, 11-ից մինչև 13-ը մեր ժամանակով, երևանյան ժամանակով, ինչն էր այդտեղ պատահականության, իբր թե պատահականություն, հնարավոր չէ 64 տարբեր ժամանակները իրար հետևից հաջորդաբար որոշակի հաջորդականությամբ շարժվում են,
եւ մարդկանց դնում են համապատասխան իրենց տեղը։ Հետո կասեմ մանրամասը։ Հնարավոր չի, որ դա պատահականություն լինի։ Ես համոզվեցի, բայց իմ համոզվելը քիչ էր։ Ես չէի կարող ապացույց ոչ մի տեղ տալ, որովհետեւ դա մի անգամ ցույց տվին, էլ մնացած տեղերը դուք էլ գիտեք, որ հնարավոր չէ։ Ես շարունակել եմ աշխատանքս եւ եկավ Չարաբաստիկ հոկտեմբերի 27-ը 99 թվականի։ 99 թվականի, երբ էլի ազգային ժողովում զարհուրելի մի պատկեր բոլորս տեսանք, որ կրկնապատկելով պանով եւ այլը, եւ ես նորից համոզվեցի, որ ոչ թե միայն այդ ժամը, այլ նախորդ ժամերը եւ հետագա ժամերը ճշգրիտ հերթականությամբ այնպես, ինչպես որ ինձ մոտ է, դա արդեն փաստ է, որ ասեմ ինչ է փաստ, որովհետեւ այդ օրացույցը անկախ ինձանից, իմ մտածելակերպից, ես ուրեմն առաջի կիսամյակում հրատարակել էի երկրորդ կիսամյակի օրացույցս, շատ հակիրճ էր, էջի վրա էր, բայց հրատարակել էի, եւ այդ հոկտեմբերի 27-ը այնտեղ ֆիքսված է, նույնիսկ անվտանգության մեր ծառայությանը մատուցեցի բան եւ այլ, ոչ մի արդյունք չստացա, այդ էլ ոչինչ, կարևորն էր, որ ես արդեն ունեի փաստ, որ սա անվրեպ գործող օրացույց է։ Մենք ձեզ հետ միասին ուղղակի կարճ հակիրճ ասեմ, որպես դուք պատկերացնեք, ինչպես է դա հնարավոր նախատեսել, թե գալիքը ինչ պետք է լինի։ Մաթեմատիկոսները խիստ հարգում են քառակուսի մատրիցա անունով մի մոդել։ Քառակուսի մատրիցա իմը 8 անգամ 8 է, այսինքն 8 հորիզոնականով, 8 ուղղահայացով, որը որ ոչ մի աշխարհում նման օրինակ բան դեռ չկա, նման մատրիցա։ Նույնիսկ հնագույն չինացիները օգտագործել էին 3-ի քառակուսին, դա 9 է, 9-ը ուրեմն 9-ի մեջտեղում, մեջտեղի թիվը չի գրվում, այդտեղ նստում էր թագավորը, եւ տարվա մեջ շուրջ իր 8-ը, ուցյակ, ուշադրություն դարձեք այդ թվին, ուցյակի ուրեմն ուղղություններով անցեր կեսնում իր տիրույթները, տարվա մեջ արևի հետ միասին հասցնում էր դա շարժվել, եւ ժողովրդի հետ զրուցել, խոսել, իմանալ ինչ կա, ինչ չկա, որպեսզի նա կարողանա կառավարի։ Այսօրվա նման չէր, այն ժամանակ բոլորովին այլ էր։ Հիմա այդ 8-ը եւ 64-ը մենք ձեզ հետ կհիշենք, ինչի, որովհետև հիմնականում դրա վրա է հիմնված օրինաչափություն բառը։ Բոլորդ գիտեք խորանարդիկի ուժը, մեր սովորական զառը, էլի խորանարդիկ է, որը ունի 6 կողմ։ Ես ձեզ անցյալ անգամ ցույց եմ տվել, հիմա էլ կրկնում եմ, ուրեմն այդ 64-ը այստեղ են, ունեն ուրեմն յուրականչուր բանի վանդակում տեղավորված է 6-ը նիստ, 6-ը կողմ ունեցող 6-ը գիծ, երկու տիպի, մեկը հոց կամ կտրված, բոլորը տարբեր են, 64-ի մեջ չկա նույնը, միանմանը, նմանը կա, բայց ճշգրիտ նույնը չկա։ Այս բանը, որ և խորհրդանիշ է հանդիսանում, և ուղղություն, թե մեզ ինչ է սպասում, մեզ ասելով աշխարհին, պատահական չէ, որ մաթեմատիկոսները վերցրել են զառը, ուսումնասիրել են խաղերի հիման վրա, և մնացած բանը շատ հեշտ է, մաթեմատիկոսները գիտեին։ Ցավոք սրտի, երբ որ ես ուղղակի արդեն այս տարվա պատմություն եմ ասում, ցանկացա նվիրաբերել մեր կառավարությանը այս
եզակի հայտնագործությունը աշխարհով մեկ եզակի հայտնագործություն է։ Չհասկացան, վարչապետը չհասկացավ, տվեց, փոխանցեց գիտությունների ակադեմիային, որ նրա կարծիք իմանա, լավա, վատա, արժե թե չարժե եւ այլը, գիտությունների ազգային ակադեմիան չկարողացավ տալ այդ կարծիքը։ Շատ զարհուրելի բան է, բայց չկարողացավ։ Փոխանակ հեղինակին կանչեն, ասեն, հլը մի արի, Դանիլյան, հլը ոնց ես պատկերացնում սա։ Ես բանավոր ավելի հեշտ կասեի, իսկ ես դիմումում ոչ էի կարա այդ իմ գրքերի մեծ մասը տեղ հակիրճ տալ, հնարավոր էլ չէր։ Ինչևից է, ուրեմն այսպես պատահեց, որ ես ուրեմն Նոյան Տապան TV դիմեցի եւ YouTube-ով հանդես եմ գալի, ուրեմն բացատրելով շատ հակիրճ, իմ հայրենը կներեք, այնքան լավը չէ, որտեղ ես 46 թվից եմ միայն այստեղ, ինչքան որ սովորել եմ, փառք Աստծո, բայց ռուսերենին տիրապետում եմ գերազանց։ Ինչու է ինձ համար ռուսերենը պետք, որտեղ նախ գրքերն են ռուսերեն, միակ թարգմանությունը ռուսերենի ռուսերենն է, իսկ հնագույն չինացիների այդ գործը, աշխատանքը մենակ ռուսերեն լեզվով է, միակ ռուսերենի հայտնագործը։ Այդպես պատահեց, որ սա ես ձեր առջևն եմ։ Նույնիսկ այսօր մի փոքր ուշացա, մենք խոստացել ենք, որ ես բերեմ օրինակներ, ինչու այսպես եւ այլը։ Այսօր ժամը 1-ից մինչև 3-ը պահանջվում է, որ մարդը արագ գործի։ Արագ գործի, որպեսի նա փորձանքի չգա։ Ես դա գիտեմ, ես գիտեմ դա եւ հնարավորին չափ շուտ դուրս եկա տնից։ Նույնիսկ առանց տաքսի նստելու, որպեսի պրոպկաների, խցանների մեջ չընգնեմ, հա, խցանումների, եւ շուտ եմ դուրս եկել։ Չնայած դրան տեսնում եմ, որ ուշանում եմ։ Այդ հենց տեսնելն ու հանդիպելը իմ հարևանի, մոտ 50 տարվա հարևան ենք, ինքը մեքենայով, հա, Ֆելիքս ջան, ես ասես, հենց, հա, նոր ինքը բերեց, հասցրեց, ստեղել հասցրեց, մինչև նույնիսկ վերև, որտեղ մագլցելը դժվար է, էլի, Աստիճաններով Ավետիք Իսահակյանի 28-ում տեղավոր այդ կազմակերպությունը։ Այս է պատահականություն, գոյություն չունի։ Որպեսզի մենք հեշտացնենք ձեր գործը, մենք այսպես կանենք։ Այսօր ես կբացատրեմ, կասեմ, ուցյակը միայն, ուցյակը։ Ինչու, որովհետև բարդ է, ժամերի գործը բարդ է։ Ուրեմն այդ 64 տարբերը, նրանք 8-ը սուտկայում սպառվում են, 8 անգամ 8, 64, սպառվում են, դուք 64-ն էլ չեք կարող լավ իմանալ, ես էլ չեմ էլ հասցնի իսկի հակիրճել ձեզ այդ բանը տալ, բայց օրերի 8-օրյակը ես հակիրճ կտամ, այսօրվանից սկսած կարող ենք ստուգել ապագա 7-օրը։ Ինչումն է գաղտնիքը։ Գաղտնիքը նրանում է, որ մենք բոլորս օգտվում ենք շաբաթ 7 օրյակով, 7 օրյակ է։ Օրինաչափությունը այդպես է, ուրեմն դրվածքը 8 թվի վրա է, 8-ակ է։ Այդ 7-ից 8-ը անցնելու բավական դժվարություն կա, մարդիկ խառնում են։ Եվ հիմա էլ ես չեմ խառնում ինչի, որովհետև գիտեմ, որ 8-ի վրա է հիմնվածը, թե նա հետո գալիս է շաբաթվա ուրիշ օրերը, դա ինձ բոլորովին չի սրտնեղում, ոչ էլ ինչ-որ պրոբլեմի առաջ է կանգնացնում։ Իմաստը նա է, որ դուք էլ պետք է, ես ձեզ կասեմ այդ օրերը,
որ դուք այդ օրերը հաջորդը 8-ից հետո պետք է լինի։ Էլի գաղտնի եմ ասում, որտեղ սա գաղտնիք է։ Բառացի չինացիները գրել են 7 օր հետո, բայց 7 օր հետո նշանակում է, որ դա արդեն 8-րդ օրն է։ Նույնիսկ համոզված եմ, որ չինացիներն էլ դա չգիտեն, որովհետև եթե չինացիները իմանային, որ ես հասել եմ այն բանի, որ ժամ առ ժամ կարողանում եմ հաշվարկել մինչև 2043 թիվը, ինչ եմ ես սպասում, սատար կկանգնեին։ Իսկ չինացու միլիարդու կես ժողովուրդը, որ Հայաստանին սատար կանգնի, պատկերացնում եք դա ինչ բան է։ Բոլոր հարցերը լուծված կլինեն, սպառված կլինեն, որտեղ մենք իրենց տալիս ենք իրենց նախկին գիտելիքը, և մանավանդ, որ ես չեմ թաքցրել, ընդհակառակ իմ գրքերում գրել եմ անունը Դրևնե Կիտայսկի օրգանոն։ Օրգանոն նշանակում է կարգու չափ սահմանված, դասակարգող, դասակարգման հետևանք է սա, սա հենց այնպես չէ, մանավանդ 64 թիվը ճիշտ է, ինքը մեծ թիվ չէ, բայց ինքը դժվար է հաջորդականության իմաստով։ Հաջորդականությունը պետք է լինի սկզբից մինչև վերջ, երբ որ նախորդը և ապագան կապվում են իրար հետ շատ սերտ, և այդպես շղթայիկ պետք լինի, շղթա պետք է հանդիսանա։ Ոչ միայն շղթա, այլ ես ձեզ ասել եմ, կրկնում եմ հիմա, վերջի երկու իրադրությունները տիպային, այդպես էլ կոչվում են, նախավերջինը կոչվում է արդեն վերջ, նախավերջինը կոչվում է արդեն վերջ, չոր փոքր բանի ենք ասել, վերջինը հակառակն է նրա, դեռ վերջը չէ բացականչական նշանով։ Ասեմ ձեզ, դա գաղտնիք չէ, ուրեմն այդ 64-ը իրար զույքերով են միշտ ման գալիս, որտև իրար հակադրված են, հակադրություններ են, և այդ հակադրությունների մեջ մարդն է և ապրում, և դաստիրակվում, և ամեն ինչ փորձում է անել, չիմանալով, որ ամենակարևորը այդ հակադրություններն են։ Ուստի և ձեզ էլ ուշադրություն եմ ուզում դարձնել, որպեսզի դուք իմանաք, ինչպես ստացվեց, որ շարքային ինժիներ Ֆելիքս Դանելյանը հանկարծ իր մատերից, ոնց էր ասաց, հոտ քաշեց, ինչ արեց, ու ասեց, ամեն ինչին իր ժամանակը։ Չէ, այդպես չի, այդպես չի, նախ ինչու, որովհետև ես ուշ, բայց զարմացա, ինձ զարմացրեց մի բան, ամեն ինչը մեր մոտ այս աշխարում, ամեն ինչը զույքով է, ամենայն ինչը, հավաստիացնում եմ, ստուգեք, ինչպես պատահեց, որ ժամանակ հասկացությունը ունի մենակ մեկ, այսինքն քանակական որակյալ, քանակական բաղադրիչ, ինչպես ստացվեց, այստեղից ես կարչեցի և սկսեցի ման գալ նրա որակականը, բաղադրյալը, և պատկերացրեք 30 տարի հետո, 30 տարին արդեն գրքերը երկու գիրք հրատարակել էի, բան շատ սահմանափակ քանակով և այլի, իմ միջոցներով, իմ սպոնսորների միջոցներով իհարկե, որդև ես այդ վիճակի չեմ, և պատկերացրեք, որ մի բան, որ ես խիստ զարմացա, և հետո նույնիսկ տարիներ անց, երբ որ գրքերը հրատարակվել էր, ես կարդացի Ալբերտ Էյնշտեյնի հատուկ ասացվածքը, որը հատուկ ինձ էր վերաբերվում, բայց իմ նմանների ավելի շուտ կլնի ճիշտ ասել, ասում է, ասել է հետևյալը, ռուսերեն եմ ասում, «Все знают, что это невозможно», «Все знают, что это невозможно», но вот приходит невежда,
которому это неизвестно. Он-то и делает открытие. Ուրեմն մի մարդ, որը չի հավատում, որ ինչպես կարելի է, որ ամեն ինչը սենց է, այս մեկը այսպես պետք է լինի, ես չհավատացի, սկսեցի փորփրել է 30 տարուց հետո, ես գտա դրա պատասխանը, որ իրոք պատահականություն չպետք է լիներ, այսինքն մարդկանց մարդիկ, մարդկությունը 26 դար մոլորության մեջ են, նրանք կարծում են, թե ժամանակը միայն թվանիշ է, միայն րոպեի, վարկյանի, ժամի, օրի և այլը թիվ է, դա այդպես չէ, նա ունի որակ, և մենք չպետք է ժամանակին նայենք վերևից, երևի լսած կլնեք կամ եթե հնարավոր կլնի կարդացեք, Ռոբերտ Ռոժդեստենսկու «Ոտանավորը», դա հայտնի երգ է, որը Գարնան 17 ակնթարթ ֆիլմը հաստատ գիտեք, այնտեղի ֆիլմից է, «Не думай о секундах свысока, наступит время, сам поймешь, наверное». Այսինքն կարող է եվ չհասկանաս, «Наверное» բառն է ավելացրում, և այլը, բոլորը «Ոտանավորը» ձեզ պետք չի, Ռոբերտ Ռոժդեստենսկի, իրոք պատահականություն գոյություն չունի, սակայն օրինաչափությունն էլ ունի իր օրենքները, այդ օրենքների ես սկսեցի զբաղվել, ուրեմն տեսեք, փիլիսոփայություն, հոգեբանություն, սոցիոլոգիա, օրացույցագիտություն, և այլ և այլ, մոտարապես 7-8 գիտություններ ես ինքս ինքնա ձևով, ինքնա ուսուպման ձևով, հիմնական մասը, ինձ պետ չեր խորանալը, սակայն այնքան խորացա, որ այդ ամեն ինչի մեջ, յուրականչուրի մեջ, ես գտան նորարարություն, նորարարություն ի հայտ եկա, որը մինչև իմ գալը ոչ մեկը չեր ասվել, know-how ասում են անգլացիք, know-how, և այդ know-how-ների վրա նոր հիմնված է, իհարկե, այս օրացույցը, մի փոքր բան էլ ասեմ, որ շարունակենք, ուրեմն 1666 թվականին գերմանացի հայտնի գիտնական Լեյբնիցը գտավ, որ այդ 64-ի մեջ կա մի հրաշք բան, մոգական բան, որովհետև ոչ մի բան չի կրկնվում, դա իսկական կատարվում է այնպես, որ մենք կարողանանք ծանկացած ցիկլի վրա դա դնենք, և ցիկլը բաժանենք 64 հավասար մասերի, և նա դրա համար անվանեց սա արվեստ, որ մեր կյանքը արվեստով է անցնում, պետք է արվեստ իմանալ արվեստը ինչ բանա, և կյանքը դարձնել արվեստի միջոցով իրական լիուլի կյանք. Ցավալի է ասել, որ շատ քիչ մարդիկ են այդքանը հասկանում, ես այսօր ուզում եմ ձեզ օրինակ բերել իմ օրացույցի, և այսօր օրը, և այսօրը, և մի քանի օր առաջ դուք կարող եք ստուգել, ուրեմն այսօր նոյեմբերի 18-ն է, հայրեն ես լավ չի, ես ռուսերեն եմ կարդալու, ոչինչ, մենք ժամանակ կգտնենք դա, դնի պրայավլենի նի ուվերինսցի սամաստայացելնայ ռաբոցի, բացի 18 նոյեմբերից, մինչև էտ ուրիշ օրեր էլ կան, այս ու հետ նա չի լինի, 19 անցկասնենք, 19 դենի իզաբիլիա պալնատի սիլ ի վազմոժնստի, եթե դուք այդքանը իմանակ և դրա վրա հիմնեք ձեր օրվա պլանները, շատ մեծ հաջողության կանդիպեք, ամսի 20-ը, դնի մակսիմալնը դինամիչնը ձեյեցիլնստի իյո պրացիվա ձեստույը, սա համընկավ նաև
այս որ ես ժամ ասեցի այսօրվա ժամը 13-ից 11-ից մինչև 13-ը։ Չէ, կներեք, 13-ից մինչև 15-ը։ Մաքսիմալն է, դինամիշն է, ձեցնես իո պրոցեվադեստվիա, որովհետև եթե դուք շտապ ինչ-որ գործ եք անում, անպայման սխալ կհայտնաբերվի հետո։ Հաջորդ օրը Так. 21-ին դնի պաստայանստվ վզայմադեստվ ես դրուգիմի լուծմի։ Դուք շատերի հետ չեք կարող շպվել, բայց դուք ունեք ձեր առանձնակ մի քանի մարդիկ, որոնց հետ մշտական եք շպվում։ Դա հարկավոր է անել։ 22-ը նոյեմբերի դնի ռազրիշենյը, ռազրիատկի նապրեժոննեի ապստանովկի։ Այս օրը համընկնում է նաև այս ամսվա հետ, ուղղակի դուք զգուշացված եք, որ այս ամիսը ցանկացած լարվածության, որը դուք մինչև հետ ունեք, նրա ազատման թույլատրումով է դարվում և միջալուց ի վեր ուստել նաև, որ այդ օրը պետք է այդ լարվածությունը չեզոքանա։ Ուրեմն 21-ին և ամբողջ ամիսը մինչև նոյեմբերի 25-26-ը, որտև լուսնային ամիս է։ Հաջորդը 22-ը, եթե հասցրեցիք գրել, լավ է, ուղղակի մի քիչ դժվար է, որ դուք կարող չհասցնեք գրելը, նոյեմբերի 22-ը, որը արդեն ասեցի, նոյեմբերի 23-ը դնի պաստայանստվ սաբլյուդենյը չեսնեղ դիստվի։ Ուրեմն սա հիմնական միջոցն է, որը մարդկանցից պահանջում է արդար գործողություններ, մաքրություն։ Ամսի 24-ը դնի վոլնեստի, պոլնեի սվաբոդի դիստվի։ Դուք ունեք անկաշկանդ գործողելու ամեն հնարավորություն, սակայն դուք ինքներդ ներքուստ պետք է ձեզ սահմանափակեք, եթե չսահմանափակեք, արդեն ուրիշները ձեզ կսահմանափակեն։ Այդ բանը պետք է իմանալ, և կան մարդիկ, որոնք դա գիտեն, ի սկզբանե, ի ծնե, այսպես ասած։ Եվ 25 նոյեմբերի վերջի օրն է, դնի պրոյավլենյը մոշի սավմեսնեղ ձեստվի։ Միշտ համախողների հետ միասին, եվ որ նրանց հարաբերությունները մաքուր են, իստակ են, այդտեղ մեծ գործեր կարող են անել, մեծ գործեր։ Ցավալի է ասել, որ մեկ-մեկ էլ այդ գործերը լինում են իչարը, այսինքն մարդկանց մի մասը իչարն է օգտագործում իրենց այդ տրվածը։ Այսքանը այսօր բավարարվենք։